你好，救护车，进去吧。Ծնվել ես գյուղում, Խաչարձան գյուղում, այստեղ մեծացել, տեղի նույն դպրոցում սովորել, հետո ուսումը շարունակել համալսարանում, ԵՊՀ-ի Ջևանի մասնաճյուղում, այնուհետև ավարտելուց հետո 2010 թվականի սեպտեմբերից աշխատում եմ այս դպրոցում որպես ինֆորմատիկայի ուսուցիչ, 4 տարի աշխատել եմ, 2014 թվականին մեկնել եմ ծառայության, ծառայություն ավարտելուց հետո եկել եմ, նորից շարունակել եմ իմ գործը, ելի սա արդեն երկրորդ տարին է նորից ինֆորմատիկայի ուսուցիչ եմ։ Ուսուցման ձևի մեջ ոչ մի բան, ուղղակի մի բան ավելացավ, չնայած միջև էտել էր երեխաների մեջ, աշակերտի մեջ, թեկուս շրջապատումը, թե հայրենիքի նկատմամբ սերը, որ անընդհատ քարոզում ես, սենց ասեմ, ծառայությունից հետո ավելի շատ, երեխաների շրջանում, եթե առիթը լնում է, ժամանակը լնում է, ծառայությունից, բանակից, հայրենիքի հետ պաշտպանելու, այդ ամեն ինչից խոսում է երեխաների հետ։ Ապրիլյան քառորդը սկսվեց իմ համար այդպես, ես հերթապահ էի ու ամսի 2-ին ապրիլի ես պետք է գայի արձակուրդ, մնացել էր 3 ամս ու կեսից ծառայության, պետք է արձակուրդ գայի, ասեցի տենց գիշերը հերթապահությունը ստանեմ, կրծնեմ ու գամ ծառայություն, և գիշերվա ժամը 4-ին-5-ին հրամանատարներից մեկը եկավ իմ անմիջական հրամանատարներին, բա ինչպես է հերթապահությունը, ասեցի լավ է, բա զգոն եղի, ուշադիր եղի, ոնց որ վիճակը լավ չի, ես ճիշտ ասած պատկերացրի հերթական դեպքը սահմանին, որ միշտ լսում էինք անթատ սահմանում դեպքեր եղան, դժբախտ պատահարներ կամ կրակոցներ, ու ժամը 5-ին ու լսեցինք, չէ, ինչ-որ միշտ լուրջ է, բոլոր սպաներ բան խառնվեցին, հավաքվեցին, մարտական այդ շչակը հնչեց ապրիլ 2-ին, և ես հասկացա, որ իմ արձակուրդը արդեն դա պատերազմն է, անմիջապես առաջնագծում խրամատում չեմ եղել, սակայն այդ պատերազմի թոհուբոհը զգացել եմ, ես ինքս հրետանավոր եմ, ծանր հրետանավոր, հրետանային զենքի հրետանավոր եմ, ու գնացինք մեր խնդիրը կատարելու, ամենահետաքրքիրն էն էր, որ ես մի հատ զինվորի մոտ չտեսա, կար վախ, ես ինքս էլ տենց, երբ արկը պայթում է քեզնից 10 մետր ենկոմ, 15 մետր ենկոմ, ես այդ արկի պայթյուն այդ հողը դաժե զգացել եմ, մի պահ եղա, որ վախեցի, անգամ այդ վախը ու փորձեցի հաղթահարել այդ պահին, ու հետ եղա վախը։ Եմ մի կես ուրա, ես նոր տարվան ամենից շատ է ես պահն եմ սիրում, տոնածար զարդարելը, ամսի 20-ից հետո եղևնին ենք դնում, դյու քանի որ գյուղում ենք ապրում, հետո ամենից հաճելի արարողություններից մեկը նոր տարվա խոզ մորթելնա, ոնց որ թե սիրում տոնածարը, հա նոր տարին բանակում, անկեղծ եմ ասում, բանակում ավելի լավ եմ նշել, քան տունը, ու անցած նոր տարին էլ, դես արդեն վերադարձել էի, նոր տարվա օրենի գնացի զորամասեր, ու տեսա ոչ մի տարբերություն չկա, այն ոգին, որ միջև պատերազմով էին նշում նոր տարի զինվորները, ավելի ճող, այսինքն մենք մեր հույսը, մեր ուժը չենք կորցնում, մենք ավելի լավ պետք է, տարեց տարի ավելի լավ, մեզ չի կոտրում ոչ պատերազմը, ոչ 90-ականներին, երբ պատերազմ էր, ես հիշում եմ, նոր տարին այլի մեծ շուքով նշվել ենք, հետաքրքիր որն էր մեր զինվորների, բոլորը զանգում էին տուն, ես էլ նույն իրանց հետ, լավ ենք, ի՞նչ ա եղել մեզ, լավ ենք,
բոլորն ասում էին, բա գիտենք մեր մոտ այդ դեպքեր այսքան որտեղ դուք եք, գիտեին մենք որտեղ ենք ընկնում, դուք եք այսպես զոհ եղա, բան, ասում էինք մենք իրանցից գիտեք ինչքան ենք հեռու, թեկուզ շատ մոտ էինք ընկնում սահմանին, ասում ենք մենք սահմանից գիտեք քանի կիլոմետր հեռու ենք. Մարդը այդպես տեղ կռվի, այդտեղ զոհի իր անգերը, այդտեղ ամեն ինչ է, արի այդքան արյունթաֆի, ինչ ինքն էլ մի հատ արցախյան պատերազմի ժամանակ, մի հատ քարորյան ու պրոստը տակ, վերցնես տանից, ինչի համար, որ հարդ չկա այդտեղ, ոնց կարա, մոտ 94 թվի զինադատած 25 տարի մի ազգ այդտեղ արարի ստեղծի, ամեն ինչ անի ու պրոստը տակ, այդ ազգին ասեն, չէ, հել դուստեից, այսքան, եթե պիտի հելներ այդ ազգը այդեղից, ինչի եք թողում այդքան արարի ստեղծի, ու ձեզ ասեմ, ոչ մեկին չես կարա հանես իրանց այդեղից, Ղարաբաղի հարցը լուծված է, Ղարաբաղը մերն ա ու վերջ։